Ուրեմն ձեր հաջորդականն է պահանջել ազգային ժողովի ընդդիմադիր երկու խմբակցությունները, ձեր հաջորդականն են պահանջել Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը, ձեր հաջորդականն է պահանջում երկրորդ նախագահը, ձեր հաջորդականն է պահանջում երրորդ նախագահը, ձեր հաջորդականն է պահանջում չորրորդ նախագահը, ձեր հաջորդականն է պահանջում ամենայն հայոց կաթողիկոսը, ձեր հաջորդականն է պահանջում Կիլիկիո թեմի կաթողիկոսը, ձեր հաջորդականն է պահանջում ամենակարևոր մարզերի, ամենակարևոր քաղաքների քաղաքապետերը, ավականիները, ձեր հաջորդականն է պահանջում դանից զատ մեկ այլ քաղաքների մարզերի քաղաքապետեր, ձեր հաջորդականն է պահանջում Երևանի պետական համալսարանի գիտական մարմինը, ձեր հաջորդականը պահանջում են տարբեր արդեն հասարակական քաղաքական գործիչներ, քաղաքական ուժեր, քաղաքական միավորներ, չգիտեմ, մշակութային գործիչներ, մտավորականներ, այսինքն, երբ որ մենք ասում ենք ժողովուրդ, ասում ենք ժողովուրդ, այդ մարդիկ, ոչ մեկ այդ մարդկանցի ժողովրդին չի ներկայացնում, ժողովրդի ոչ մի սեգմենտ չի ներկայացնում, եւ այդքանից հետո դուք օրինակ փոխում եք մարզպետներին, էկոնոմիկայի նախարար եք փոփոխություն կատարում կառավարությունում, այդ փոփոխություններով, պարոն վարչապետ, չի լուծվելու այն խնդիրը, որի կամ խնդիրների խումբը, որի համար այդ հրաժարականը պահանջվում է։ Իսկ ինչու դուք այդ խորհրդանական ուժերը չեն պահանջում օրինակ արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Իսկ ինչու այդ քաղաքական ուժերը եւ էլիտայի ներկայացուցիչները անընդհատ առաջարկում են սցենարներ, որոնք ունեն միայն մի նպատակ՝ ժողովրդին դուրս թողնել պրոցեսից, ընդ որում անվերադարձ։ Տեսեք հիմա ձեր նշած քաղաքական ուժերը ինչ են առաջարկում։ Առաջարկում են Հայաստանում ստեղծել անիշխանություն կամ խամաճիկային իշխանություն։ Ներողություն եմ խնդրում ես բառի համար, բայց ուրիշ բնորոշում չեմ գտնում։ Ինչու՞։ Որովհետև առաջադրում եմ վարչապետի թեկնածու, որը չունի ժողովրդի աջակցությունը, որը չունի հենարան խորհրդարանում և որը չունի նույնիսկ հեռանկար արժանանալու ժողովրդի աջակցությանը, որովհետև պայման է դրվում, որ այդ թեկնածուն պետք է ընտրություններին չմասնակցի ընդհանրապես։ Հետևաբար, այս պայմաններում, եթե տեղի ունենա փոփոխություն և նշանակվի այդպիսի վարչապետ, որը չունի ոչ մի հենարան և ոչ մի աջակցություն, լեգիտիմության ոչ մի աղբյուր, ում վրա է հենվելու և ով է, ում է պատկանելու այդ իրավիճակում իշխանությունը։ Իհարկե, իշխանությունը պատկանելու է այն ուժերին, որոնք նրան բերել են այդ կարգավիճակին են հասցրել։ Եվ այն մի տարվա ընթացքում, որի մասին ասվում է, ինչա տեղի ունենալու, վերականգնվելու են ընտրակեղծարարության բոլոր հնարավոր մեխանիզմները, որպեսզի Հայաստանը կրկին վերադարձվի ընտրակեղծարարության փուլ։ Այդ մարդկանց 90%-ը կամ ըստ էության 100%-ը, ովքեր այսօր հրաժարականը պահանջում են, դրանք այն մարդիկ են, որ 2018 թվականի հունիսից արդեն հրաժարական էին պահանջում։ Նրանց մի մասը ներքուստ էր պահանջում, մյուս մասը հրապարակային էր պահանջում։ Հիմա ուղղակի առիթ է, որպեսզի այդ պահանջը բարձրաձայնվի։ Հիմա դուք ասում եք պատերազմ, բայց եթե հետ նայենք պատերազմից առաջ, կտեսնենք, որ այդ կազմը և ասելիքը չի փոխվել։ Բայց իմ հարցը հետևյալն է. ինչու չեն պահանջում այդ թվում դուք և խորհրդանական երկրորդ, ինչու չեն պահանջում արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Իմ պատասխանը հետևյալն է, ժողովրդին պրոցեսից դուրս թողնելու համար։ Եթե դուք այլ տարբերակ ունեք, խնդրեմ առաջարկեք։